1919 սեպտեմբերի 9-ին Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի որոշմամբ ստեղծվեց ազգագրական մարդաբանական թանգարան գրադարանը, այսօրվա Հայաստանի պատմության թանգարանը։ Առաջին տնօրենը Երվանդ Լալայանն էր։ Թանգարանն այցելուների համար դուռը բացեց 1921-ի օգոստոսի 20-ին, բայց արդեն 1935-ին մայր թանգարանի հավաքածուների հիման վրա ստեղծվեցին ազգային պատկերասրահը, գրական և ազգագրության թանգարանները։ Այսօր թանգարանը ներկայացնում է 400,000 ցուցակ անմուշ, Ուրարտուի բացառիկ ժառանգությունից մինչև քրիստոնեական մշակույթի գլուխ գործոցներ։ Հարյուրամյա Հոբելյանը Երևանում է համախմբել թանգարանի երկարամյա բարեկամներին Լուվրից, Էրմիտաժից, Մետրոպոլիտեն թանգարանից։ Все контакты были Бориса Борисовича Петровского. Մեր կապերն ու գործակցությունը սկսվել է դեռ Բորիս Պետրովսկուս, երբ Կարմիր Բլուրի գտածոները հենց թանգարանի ներհանձնում։ Այդ հավաքածուն այսօր թանգարանի կարևոր մասն է կազմում։ Ես հույս ունեմ, որ մեր գործակցությունը կշարունակվի ոչ միայն Էրմիտաժ, այլև պետերբուրգյան բոլոր թանգարանների հետ։ Լուվրի քրիստոնեական արվեստի բաժնի տնօրեն դոկտոր Ժանիկ Դյուրանը Սակրա Արմենիա բացառիկ ցուցահանդեսի համադրողներ և առայսօր աննահանչիացմունքով է խոսում հայկական ցուցադրության մասին։ Շատ եմ սիրում այս հրաշալի թանգարանի փառահեղ հավաքածուները։ Եզակի նմուշները շատ են, բայց Սևանի եկեղեցու 15-րդ դարի փայտե փորագիր դուռը պարզապես հրաշք է։ Ռուսաստանի պատմության թանգարանի փոխտնօրենն էլ անգամ 3 տարի անց դեռ տպավորված է Հայաստան լինելության լեգենդը ցուցահանդեսով, բայց Երևան է եկել համագործակցության նոր ծրագրերով։ Ռուսաստանի պատմության թանգարանն ամենահիշվող հասցեն ունի՝ Կարմիր հրապարակ 1։ Հենց այս հասցեում ներկայացվեց ձեր պատմության թանգարանի շեղքեղ ցուցադրությունը, ամենավառն ու բացառիկը, որ կա ձեր մշակույթում։ Հիմա էլ քննարկում ենք հնագույն ձեռագիր սկզբնաղբյուրների համատեղ նոր ցուցահանդեսի նախագիծը։ Թանգարանի բոլոր բարեկամներին ու նվիրյալներին Հոբելյանի առիթով պարգևներ և հուշանվերներ են հանձնվում, իսկ հայկական պատմության ու մշակութային ժառանգության խարոշչությունը կշարունակվի նաև նոր գործակցությամբ։ Փոխմբռնման հուշագիրը ստորագրում են հայկական ու հոլանդական թանգարանների տնօրենները։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Տուրեր։